Փորձարկում ենք էկզոտիկ մրգեր ու սովորում անունները։ Բոլորը նախապես լվացինք, ինչպես նաև մի թեթև ուսումնասիրել եմ, ինչպես պետք է ուտենք։ Սկսենք կարամբոլայից, իրեն ուտում են կեղևով, նման է ինչի մի աստղիկներին։ Համով է։ Շատ հյութեղ է ու սենց նուրբ քաղցրություն ունի։ Կեղևը շատ բարի, ինչին է նման։ Շատ համ։ Ջուրիկի։ Հաջորդը փորձարկում ենք կունկվատը։ Ամբողջությամբ են ուտում։ Ասում է, որ կեղևը քաղցր է, իսկ ներսը թթու, ու այդ կոնտրաստը շատ հետաքրքիր է, եկեք ստուգենք։ Ներսը նման է լիմոնչիկի։ Իսկապես կեղևը շատ թթու է։ Շատ թթու էր։ Անցնում ենք հաջորդը։ Հաջորդ մրգի անունն է թամարիլո, ինքը նման է լոլիկի, բայց ինքը միրգ է։ Ներսը այսպիսին է, հենց հյութարի, փափուկ։ Փորձենք թամարիլոն։ Փորձեցինք։ Այնպես որ մրգի համ չեկավ։ Այ լավ է, քիչ թթու։ Հա, ոնց որ թթու լոլիկ լինի ինձ համար։ Այդտեղ մրգի էֆեկտ չտվեց ինձ համար, բայց հետաքրքիր էր։ Հաջորդի անունն է գրանադիլա։ Ինքը բավականին փափուկ է, այս անգամ կարծում եմ երևում է։ Ներսը ասում են բավականին քաղցր է, մարակույայի նման է, հիմա ստուգենք։ Մի քիչ վատ կտրեցինք, ներսը այ այսպիսին է։ Վայ, կտկտում է, շատ համով է։ Շատ համով է։ Համար մեկը այս պահին ինձ համար մեկը ինձ համով է։ Հաջորդը փորձում ենք մարակույան, այսպիսի տեսք ունի մարակույան, այսպես փափուկ։ Կարդացի, որ ինքը ավելի կիսա քաղցր է և թթու էր։ Թթու էր։ Հեսա փորձենք ասել։ Թթու է, բայց սենց իսկապես սենց էկզոտիկ համ։ Էդել խրթան գիտեք։ Երկուսն էլ ինձ համար շատ համով էին։ Նախավերջին էկզոտիկ միրգը մանգուստինն է, Մանգուստինը։ որը ասում են էկզոտիկ մրգերի թագավորն է։ ChatGPT-ն ասեց, որ հիմնականում իր համը բոլորին դուր է գալիս։ Հիմա կփորձենք։ Ունի այսպիսի տեսք, այս սպիտակ դոլկաներն են, հենց պետք է ուտենք։ Հյութալի է, փափուկ, ան։ Շատ նուրբ, քաղցր համ ունի, հետաքրքիր։ Ինչ Շատ համով է։ Կարծում եմ բոլորին դուր կգա ինքը։ Փորձում ենք մանգոն։ Այո, Միլանան այս պահին շատ էր սպասում։ Մանգոյի կտրելու ճիշտ տարբերակը կիսել երկու մասի, անել այսպիսի կտրվածքներ ու իրեն շրջել հակառակ կողմ, բայց ինչ-որ մեկը շտապում է և բգլիկություն է անում։ Այսպիսի կտրվածքներ ենք անում և իրեն պտտում ենք հակառակ կողմ։ Համով է մանգոն։ Հա։ Բոլոր էկզոտիկ մրգերը պատվիրել ենք մրգեր.am-ից, վերցրա։ Կարծում եմ շատ հետաքրքիր էր, եթե հավանեցիք, անպայման գրեք մեկնաբանություններում, որպեսզի այդ ֆորմատը լինի շարունակական։ Bye bye։ Bye bye։